Mian Shanak, Meg Marte, Meg Mart, vor caie caia treț, data văgir, șaruna chelu aruna lipaterazma, vor încă când nici anzla jovum, ir hercoria monologii jamana ca zet vor aio. Ես կարող էի կանգնեցնել պատերազմը, որը ազգային ժողովում մի քանի անգամ ասել էր, այո, ես կարող էի կանգնեցնել պատերազմը, արդյունքը կլիներ նույնը, մենք կունենայինք նույն վերջնարդյունքը, արդյունքում չէինք ունենա զոհեր, այստեղ պիտի լինեին առնվազն հոկտեմբերի 19-ից հետո զոհված բոլոր տղաների անունները, այստեղ նաև պիտի լինեին այն լրատվամիջոցների անունները, ովքեր ենթարկվում են տարատեսակ սահմանափակումների, այսինքն նրանք նույնպես այս ֆեյք դեմոկրատիայի զոհերն են, բայց ես գնացի այս տարբերակով ինչու, այստեղ են մարդիկ, ովքեր զոհվել են ժողովրդավար, չակերտավոր ժողովրդավար, ժողովրդավարության բրենդը բոլորի աչքը կոխող իշխանության օրոք, զոհվել են, որովհետև կամ եղել են այլախոհներ, կամ եղել են պարզապես այս բռնապետության պատահական զոհերը, որի համար որևէ մեկը պատասխանատվություն չի կրել, եւ այսպես առաջինը Նվեր Հովանիսյան կրել, եւ այսպես առաջինը Նվեր Հովանիսյան, ես չգիտեմ ով է Նվեր Հովանիսյանը եղել, ես կարդացել եմ, թե ինչ հանգամանքներով է սպանվել դանակին հասցված սրտի հարվածով սպանվել Նվեր Հովանիսյանը. Նվեր Հովանիսյանը սպանվել է 2018 թվականին, նա եղել է ԵԿՄ Էջմիածնի բաժամունքի փոխնախագահը. Նրան դանակահարել են այն ժամանակ, երբ որ հեղափոխություն անող, ուրեմն ինչ ասեմ, լավ, մեր հայրենակիցները, ավելի այլ ձևակերպում չտամ, այդ էֆորիայի ոգևորության մեջ գրոհում էին զավթելու Էջմիածնի քաղաքապետարանի շենքը, եւ Նվեր Հովանիսյանը թույլ չի տվել, որ այսպես կոչված հեղափոխականները զավթեն շենքը, ինչպես նրանք զավթեցին բազմաթիվ շենքեր, ինչպես նրանք զավթեցին ռազմավարական նշանակություն ունեցող ռադիոտունը. Հաջորդը իմ ընկեր, իմ գործընկեր, ձեզանից շատերի գործընկեր, լրագրող, խմբագիր Մհեր Եղիազարյանը. Ես հանձնաժողովի նախագահ էի, երբ որ Մհերի որդին կապնվեց ինձ հետ եւ ասեց, որ հայրը հացադուլի է նստած եւ նրա առողջական վիճակը ծայրահեղ վատ է, որպես պատգամավոր, որպես հանձնաժողովի նախագահ, քանիցս դիմել եմ, ուրեմն քրեակատարողականի ղեկավարությանը, քանիցս բարձրաձայնել եմ, որ մարդը ունի բազմաթիվ առողջական խնդիրներ, որ Մհերը կմահանա քրեակատարողական հիմնարկում, բայց Մհերի խափանման միջոցը փոխեցին միայն այն ժամանակ, երբ որ հասկացան, որ նա այլևս մահանալու է քրեակատարողական հիմնարկում, եւ ամեն ինչ արեցին, որ Մհեր Եղիազարյանը գոնե մի քանի օր լինի տանը եւ մահանա տանը, որտեղ 44 օրյա կրկնում եմ, ունենալով բազմաթիվ առողջական խնդիրներ, 44 օրյա հացադուլից հետո Մհերի առողջությունը այնպես էր քայքայված, որ նա այլևս ուներ կյանքի հետ, ինչպես հետո ես խոսեցի բժիշկների հետ, կյանքի հետ անհամատեղելի առողջական խնդիրներ. Մամեր Գրիգորյան, երևի ես այսպես կանգնեմ, երևի ես այն քիչ մարդկանցից եմ, որ այսօր իրավունք ունեմ խոսելու Մամեր Գրիգորյանի մասին. Ինչու? Որովհետև լինելով ազգային ժողովի պատգամավոր, ես չեմ դարձում, ընդհանրապես ես երբևէ չեմ խուսափել անկեղծորեն խոստովանելու, որ ես եղել եմ սխալ, որ սա եղել է իմ սխալը. Ես էլ էի կներեք այդ կոպիտ ձևակերպման համար, ընկել այդ դուշոնկա օպերացիայի ազդեցության տակ եւ ազգային ժողովի ամբիոնից բավականաչափ կոշտ ելույթ ունեցա, եւ ես հիմա հասկանում եմ, որ այդ ամենը եղել է կազմակերպած. Ես չգիտեմ, միգուցե Մամեր Գրիգորյանին շատ բաներում կարելի է մեղադրել կամ չմեղադրել, բայց այն դուշոնկա օպերացիան, որով սկսվեց Մամեր Գրիգորյանի հանդեպ հալածանքը եւ հետապնդումները, եւ մարդը անվասայլակին հաշմանդամության անվասայլակին կանված շարունակում էր մնալ անազատության մեջ, դա միջազգային բոլոր կոնվենցիաներով,
շներյան բոլոր կոնվենցիաներով խոշտանգում է եւ զարմանալի է, որ այս իշխանության ոսկե հովանավոր միջազգային հանրությունը այդպես էլ իր որևէ զեկույցում չանդրադարձավ խոշտանգված ըստ էության այն ինչ տեղի ունեցավ գեներալ լեյտենանտի հանդեպ, դա խոշտանգում էր, կրկնում եմ, ես ամենաքիչ իրավունք ունեմ խոսելու Մարմել Գրիգորյանից, որովհետև ես էլ էի այդ ֆեյք սարկած դուշոնկա օպերացիայի, այսպես ասեմ, թիրախներից մեկը, եւ եթե ես կարող էի ընկնել դրա ազդեցության տակ, ապա շարքային ցանկացած քաղաքացի կարող էր այդ քարոշչական լապշաները, ինչ ասեմ, վերցնել։ Հիմա ես ուզում եմ, որ մենք խոսենք, երևի շատերեք անգամ մոռացել եք, բայց այս մարդը փոխգնդապետը պաշտպանության նախարարության ողջ է, ուրեմն փոխգնդապետը 2019 թվականի սեպտեմբերի 17-ին դաժան ծեծի է ենթարկվել, ինչպես բազմաթիվ վկայություններ են տվել ականատեսներ Վայոց ձորի նախկին մարզպետի և նրա օգնականի կողմից։ Առ այս պահը Արադ Հաթևոսյանը գտնվում է կոմայի մեջ, կներեք, Արամ Մխիթարյանը գտնվում է կոմայի մեջ, պատկերացնում եք 2019 թվականի սեպտեմբերի 17-ից, իհարկե նախկին մարզպետը միջև այս պահն է հայտարարում է, որ ինքը ծեծին ներկա չի եղել, որտեղ կալանավորվեց նրա օգնականը, հուլիսի 7-ին էր ինչ-որ գրավի խնդիր առաջացավ, ես չեմ բացառում, որ շուտով նրա օգնականը հայտնվի ազատության մեջ, բայց բազմաթիվ ականատեսներ և բազմաթիվ վկաներ պնդել են իրենց ցուցմունքներում, որ ծեծի անմիջական մասնակիցը եղել է Վայոց ձորի նախկին մարզպետը։ Եվ այսպես Արա Մխիթարյանը 2019 թվականի սեպտեմբերի 17-ից մինչ օրս գտնվում է անօգնուն կանված կոմայի մեջ։ Մեկ ամիս առաջ ես խոսեցի նրա մերձավորների հետ, նրա ինքնազգացողությունը վատացել է, մարդը անգիտակից վիճակում է, ուղղակի շնչում է, նրան տեղափոխել են հիվանդանոց և անկեղծ ասած ես այս պահին գիտեմ, որ նրա վիճակը շարունակում է մնալ ծայրահեղ, ծայրահեղ, ծանր։ Եվ հիմա ես ուզում եմ, որ մենք գնանք ըստ ժամանակագրության, ուրեմն Բորիս Բախշյան, ես չեմ ճանաչել Բորիս Բախշյանին և իմ գործունեության ընթացքում որևէ անգամ ես բազմաթիվ դատավորների հետ եմ շփվել, Բորիս Բախշյանի հետ շփում չեմ ունեցել։ Գիտեք ինչ է կալանավորվել Բորիս Բախշյանը, ուրեմն ինքը Սյունիքի դատավորն է, կալանավորվել է մեծ բանի համար, որ նա հրաժարվել է կալանքի սանկցիա տալ և ազատ է արձակել Սիսական ջոկատի հրամանատար Աշոտ Երկաթին։ Սա է Բորիս Բախշյանի իրական մեղքը, մնացածը, թե նրան ինչ մեղադրանք է առաջադրվել, ինչ է արվում, ես ասում եմ, դա ընդամենը ֆոնն է, որով մարդուց բրեժ խնդիր են լինում, մենք տեսնում ենք, չէ այսօր դատական իշխանություն ինչպես է ճկված, հիշում եք, չէ Նիկոլի հայտարարությունը, կա որևէ դատավոր, որը ուրեմն իմ հրահանգը չկատարի, հա կա Նիկոլ, այդպիսի դատավորներ դեռ կան, այդպիսի դատավորներից մեկն էր Բորիս Բախշյանը, ով Աշոտ Երկաթին չկալանավորելու համար հայտնվեց անազատության մեջ։ Ուրեմն ես ունեմ Սոնա Մնացականյանի ընտանիքի ցուցդրությունը, ես փորձել եմ ըստեյության բոլորի դեպքում իջնալ շուլիկա, բոլորի դեպքում ստանալ ցուցդրություն Սոնա Մնացականյան, Սոնա Մնացականյանը ևս այս ռեժիմի զոհերից մեկն է, 28-ամյա մի աղջիկ, հղի աղջիկ, որը մեկ ամսից պիտի ծննդավեր էր, հիշում ենք բոլորս այդ պատմությունը, 2022 թվականի ապրիլի 26-ին Նիկոլ Փաշինյանի կորտեժը առաջի մեքենայով գնում էր Նիկոլը, նրա հետևից գնում էր նրան ուղեկցող ուրեմն Արտոշ Արասյունը, վրա երթի ենթարկեց 28-ամյա հղի կնոջը ըստ էության դառնալով երկու մարդու մահվան պատճառ։ Ընդհանրապես ուզում եմ տեղեկացնել, որ Սոնա Մնացականյանին վրա երթի ենթարկած վարորդը մի օր անգամ, կարծեմ մի քանի ժամ կալանավորվել է և նա ազատության մեջ է, այսինքն բոլոր այս մարդիկ, Բորիս Բախշյան, Կանդրադառնանք, Գրիգորի Խաչատուրով, Արմեն
Սա է Նիկոլի իրական դեմոկրատիա։